Հայաստանի Հանրապետության Մեծ արգո նախագահ Արցախի Հանրապետության Մեծ արգո նախագահ Տիգին Արությունյան վեհապարտեր Ազգային ժողովի Մեծ արգո նախագահ Տիգին Աբաջյան Անվտանգության խորհրդի հարգելի անդամներ, կառավարության ան, անդամներ, պետական այրեր, հարգելի հյուրեր, իսկապես Հրաշալի երեկո ստացվեց։ Նախորդ տարի Գյումրիում տեղի ունեցավ մեր ժամանակների հերոսը, առաջին մրցանակաբաշխությունը, եւ իսկապես տպավորիչ միջոցառում էր։ Այս տարի միջոցառումը ավելի լավն է եւ ակնհայտ է, որ մեր տարվա օրացույցում մի շատ կարեւոր իրադարձություն է հայտնվել՝ իդեմս մեր ժամանակների հերոսը, մրցանակաբաշխության Եվ հիմա արդեն վստահ եմ, որ մենք բոլորս սпасելու ենք ամեն տարի այս օրվան մեր ժամանակների հերոսներին փառաբանելու համար։ Մեր այս օրվա միջոցառումը սկսվեց անդգծмам, որ այս տարվա իրական հերոսները, մեր զինվորներն են եւ բժիշկները։ Եվ շատ խորտանշական է, որ այս տարի դիմ առ ռաջարկով եւ հանրապետության նախագահի հրամանagրերով զինվաճույերի կապիտան Ռուբեն Սանամյանը եւ բաստակաշատ բժիշկ Հայր Հովակիմյանը արժանացան հայաստանի հանրապետության ազգային հերոսի կոչման եւ դրանով արդեն այս տարվա խորհուրդը իսկապես ամբողջացավ բայց նաև իսկապես կարևոր է որ մենք փառաբանում ենք մեր ժամանակների հերոսներին մենք դրանով փառաբանում ենք մարտու քաղաքացու ստեղծարար ներուժը շատ հերոսներ իրենց մrcանակը ստանալով շնորհակալություն էին հայտնում կառավարությանը իրականում կառավարությունն է շնորհակալ այդ մարդկանց որովհետև Նրանք իրենց գույութիամբ, իրենց գործունեությամբ ապացուցում են, որ այն, ինչի մասին մենք ասում ենք, դա հնարավոր է, դա իրական է, մենք խոսում ենք անհատական ջանկի առանցքային եւ շրջադարձային նշանակության մասին։ Մենք խոսում ենք այն մասին, որ յուրաքանչյուր մարդ կարող է կերտել իր միջավայրը, կարող է կերտել իր բարեկեցությունը։ Եվ իհարկե, այստեղ կառավարության դերը առանցքային է։ Եվ կառավարությունը պիտի կարողանա քաջալերել մեր ժամանակների հերոսներին։ Գլխավոր մրցանակակրի մասին։ Իհարկե, բոլորը մեր հաղթահարի հերոսների, բոլորը արժանի են գլխավոր մրցանակի, բայց մենք մտածում ենք, թե ինչ առանձնահատկություն պետք է ունենա գլխավոր մրցանակակիրը։ Եվ կարծում եմ այդ առանձնահատկությունը հետևյալն է։ Մեր գլխավոր հերոսը Զարմանալի հետևողականությունը ցույցաբերել ինքը իր կյանքը փոխելու հարցում։ Անդորում իր կյանքը փոխելու անհրաժեշտություն մեզ հայտնի պատճառներով չի ունեցել, ունեցել է աշխատանք, անդորում բավականին երկար աշխատել է բանկային համակարգում, այնուհետև աշխատել է պետական կառավարման համակարգում, բայց ի վերջո որոշել է գնալ ոչ թե սովորական աշտոնյայի կարիերայի հետևից, այլ որոշել է գնալ ստեղծագործական հաճույքի, ստեղծագործական վայելումի եւ ստեղծագործական երջանկության հետևից եւ գնացել եւ ստեղծել եւ որոշել է ստեղծել խաղալիքներ երեխաների համար գնացել եւ որոշել է ստեղծել այնպիսի խաղալիքներ երեխաների համար որ նրանց կսովորեցնի կառուցել նրանց կսովորացնի ստեղծել նրանց կսովորացնի արարել եւ ուրեմն մեր գլխավոր մրցանակակրի անունն է սեվակ մարկոսիա որջ 10-ից 3-14 տարի բանկային համակարգում աշխատել եմ։ Հետո որոշակի ընթացք շատ կարճ ժամանակով աշխատել եմ պետական համակարգում, բայց դա եւս իմ սրտով աշխատանք չէր, ուստի դրանից եւս հրաժարվեցին եւ ամբողջությամբ ինձ տվեցի բիզնեսը։ Մարկոս Թոյսը ինքը զբաղվում էր մանկական գրքերի ստեղծմամբ, սկսեցինք արտադրել նաեւ Փայտե խաղալիքներ, ตุֆտուֆիկի դուվ գավաթը առաջ եկավ բնական քարից կոնստրուկտորը։ Փաճիքա պատճառում այդ աշխատանքը, որովհետև այդ խաղալիքը ինչ որ մի բալիկի ահասնելու ինքը դրանից ուրախանալու է։ Փորձում ես ինչ որ մի բան ստեղծել, ինչ որ մի բան արտադրել, ներմուծելու փոխարեն, որտիսի դրանով թե ինքդ գումար աշխատես, եւ թե քո ավանդը ունենաս պետության կայացման ու համախառը երկին արտուտի ստացման գործում։ մեծարգո պարոն վարչապետ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության մեծարգո նախարգաներ, վերապարտեր շնորհավորում եմ անկախության օրվակապակցությամբ չեմ ուզում կրկնվել, ուղղակի տեղը կը պահեմ, որ դուֆտուֆիկ խաղալիքը հատուկ ստեղծվել էր, որբիսի երեխաներին ոչ միայն ծովորեսնի կառուցել, այլ Հայաստանի սահմաններից դուրս գտնվող բալիկներին, ովքեր ձեր կը բերեն դուֆտուֆիկը, իհեսնի իրենց հայրենիքի մասին։ Դա էր պատճառը նաև, որ վերջին շրջանում մենք խաղաղակի հետ տալիս ենք նաև ցեփականության վկայական, որի մեջ նշված է տան հաթակագիծը 92 x 40 սանտիմետր։ Իս քողամասի բնութագրում նշված է 42000 քառակուսի կիլոմետր։ Ինչ համար հերոսներ են բոլոր նրանք, ովքեր ճանապարհ են հարթել մեր անկախության ձեռք բերելու համար։ Իրանց կյանքն են նվիրել մեր հայրենիքի, մեր երկու անկախ պետությունների ներկայիս սահմանների համար, եւ հերոս են բոլոր նրանք, ովքեր այսօր անարիկ են պահում մեր սահմանները։ Մենք ընդամենը թիկունքն ենք ապահովում եւ ջանք ու եռանդ ենք խնայելու այդ թիկունքը որքան հնարավոր է ամուր ապայել։ Ես ցանկանում եմ նաև նշել, որ թեև Մարկոս Թոյսը խաղալիք արտադրող ընկերություն է, սակայն ցանկացած պահի եթե անհրաժեշտությունը լինի, ապա մեր ունեցած բոլոր հաստոցները, մեր ունեցած բոլոր հնարավորությունները ծառայելու են հայրենիքի պաշտպանությանը։ Շնորհակալ եմ։